Սա բայց ինչը լավն էր, կեֆիս բերեց գևուր։ Շատ անսպասելի էր։ Ջոգես ինչ գնացել են, իրանց մեջ գծե բռնել են, որ աղբեր արի տեղեքին քիչ պատիվ տան, որ այս բազարը դալչի չտան։ Մալադեց։ Ապե չգիտեմ ինչ են արել, ոնց են արել, բայց հաստատ Մինասը սրա մասին կուրսի չի։ Դա ինչ գիտես, որ Մինասը չի կազմակերպել այս ամեն ինչ։ Չնայած ճիշտ կսես, Մինասն որ կազմակերպած եղներ, մի ժարդի տեղը խորոված կուտենք։ Այս ինչ պատիվներս գյուրեցո, այս կուսեն հաշտության պայմանագիր կենք, ենս է իր մե երկուադես պիտակ տրոշակ բերեն խո, տիր ապջան, տիր աղբերս սիգետար, կայնի պաներա, մյադում ես կաղցերիս վերցերա, կուդես, ինչ կսես կև արժի տերանսներել, իրանց ուզազնը դիգ է, բե մարդ խերգեն կսենք աղբերը, մի լավ է ֆրացիկ ձեզ իմ արար չկա, տելի բան կա առնելու, հացուն ինչեղ չկա, Արա չգիտեմ, չեմ ջոգում, վաբշե խեն սենց բաներ անում։ Եվ որ մերա այդ ընկերություն անելով էլի չես ջոգ է։ Նոր բացատրեցի աղբեր, պատկերը պարզ է, տեղեկը իրանց մոմենտով կրև կենեն էլի։ Ես է, ռուբնա ինչ կենես, կերտա սկսես, մեզի 4 հատ չէ, 2 հատ սարը պիվա գիշերը, օքեյ, 2 հատ պիվա գրգեն ու իրանց համար թող ֆրֆրան աղբեր, նորմալ է, սաղ տոշն է։ Եղավ ապեր, տավայ ապջան։ Խամե, դες ռուբոս խոլավ տղա, գիտես, ինչ կսեմ խելոք շնորքով կեն է Հավր բոյետ հարցուն էցավ, ապի մեդես հարցունի Սիրեմ գլավ երեխեքին Հիմա գարեջու Արա այդքան բան ուղարկինք Այսքան մակար այդքան բան ուղարկեց արա Հիմա գարեջու ուղարկի Հիմա ինչ ասեմ Ասեմ չեն ուղարկելու Աբեր գնա ինձ տեջեր ասա, գնա Արա գշվար պապի կարա Գնա ասա կլի հաս չկա ասա Ես համակարակ ուղարկի, աբեր գնա Լավ Բոլոր էդև աբեր ինքը չի ուզում որ վիճաբանություն ունի արա Որ մի բան չգիտես մի խոսան ապշե Հե աբեր հետ էլ չգիտեմ արա Դե գնա հիմա գարեջուրը ճարի, գնա Ու կճարեմ աբեր Դե ճարի Դե ճարի արա Ճարեմ արա Չես կարա ճարես արա Արա թե ասայիս վաբշե Ընչի է կար ասե քեզի օգնեմ որ Արաս գլխակն էլ տու արա Գնա Ադես եղանյակները խիս ես փոխվան Էդ ուր ես գնում այ խորովածի մատերիալ Ինձ էլ տես բաներ չասես Արիստելը մի հատ տեղմեղ ուղարկեմ քեզ Ես արդեն ուղարկված եմ Արա արիստե ասում է Ես երկրորդ անգամ ասի Հիշում ես չէ երրորդ անգամ ասելուց հետո վրդովմունք եմ ապրում Մոտիկ արին է Այդ մեկը կա, որ կարող է նստել է մի մութ անկյունում ու իմ ասածների վրով ինչ-որ բաներ արտահայտվում, հա իմ ուղարկածի վրով։ Չգիտեմ։ Բա որ չգիտես այ ֆալշ։ Ղես ասում ես ուղարկված եմ։ Հա վարուժն է ինձ ուղարկել, որ գնամ չայնից լվացքի փոշի բերեմ։ Ես էլ քեզ ուղարկում եմ նույն չայնին, որ ասես կաֆեինս գցեն, հեսա գալիս են։ Հա դե ընդեղ եմ գնում էլի, մի անգամից կասեմ գցեն։ Արա մի անգամից չէ։ Առաջինը իմ ասածն է այդ աղջկա ականջներին հասնում։ Հետո նորը փոշեինի թեման ես անում։ Հա, լավ, եղավ։ Լավ մի հատ չլնելու մասին տենց զրույցներ են ներ, էլի։ Գնացի։ Այս աղբենյակներս ինչ եղան, է։ Չէ, դες չուդ ուշացան։ Շահուշյան, Դա զահրոմանը քեզ յարա բայց ինչի տես որ։ Ատենում ես ժողայնաց հացետում եմ եկել ես քո թթված նեղա բռութով ուզում ես բան ասես ինձ յարա Հա բայց նեղված եմ չասեմ։ Չէ Բա դու էլ որովա հարց լուծող տղեն ես որ չես ուզում լսես։ Քարեսի կեփի կուտի ինձ յարա
Այսօր ինչ օր է։ Այսօր։ Հա, Այսօր 5 շաբթի է։ 5 շաբթի օրերի ընդունելություն չկա։ Բարձա։ Ամենակ այդ 5 շաբթի օրերն էին մնացել, հիմա էլ ասում ես այդ 5 շաբթի օրերն էլ ընդունելություն չկա։ Հաջիկ ջան, Ուրբան քեզ ախպեր ջան, այսօր ես մի հատ շապ մեծ ապերսած գլխի չափ մեծ հարց ունեմ լուծելու։ Հիմա իմ ուղեղը դրա վրա է աշխատում, ապեր։ Թողնա այդ քո հարցերից հետո կլուծեմ, արա։ Դե արի հիմիկվանից ես էլ ասեմ ում այդ հարց ունեմ, որ դրա մասին եմ մտածես, էլի։ Չէ ասեցի, արա։ Թող գնա դիզ բաբշե, գնա։ Քաջի։ Հարի, արիստելը։ Ապեր մոտոտ փող կա։ Կա, բայց չեմ տա։ Հիմա պասատայեմ այնով էր քեզին եղացը, շուտ արա, հլա ասա։ Չէ դու փողի համար ես այդ ասում։ Վայ արա քաջի ջան, Ուրբան քեզի արա քո չարած տոնեմ, արա այս քո ջանին մեռնեմ։ Հիմա անձի անեն ցապետ կետի ապե չես պատկերացնում։ Դու տուր ապեր այդ փողը։ Ես քո սա հարցերս հատապես դնեմ լուծեմ։ Չէ դու չես լուծի։ Վայ քաջի ջան, ապեր կլուծեմ, արա դու գիտես ով ուզում ալի, արա ախպորը դեմ խաղ ու հալակյակ չկա, պրծավ է։ Հա։ Հա բավոց արա։ Ուրբան քեզի քաջի ջան արա։ Դեն յասամանա մեխակա ինչա դրանք ասես թող իրան խելոք պայի։ Արա էտի ա քեզի բան ասե։ Փոխը ապես ես դրանով ինչ եմ անելու, արա մեխա։ Արա վայ քորա։ Մնացու ալինին, վեկ անեմ ու գոնամ պիվի հետևից։ Ասո այդ պիվով պրծնեմ էլի ես։ Ախպենյակ, Հա, այդ վրազնյակ ես։ չէ։ Դե արի իրար այդ մի քիչ կիսվենք, նիսվենք։ Վալ ապեր, հետո խոսանք, պետք է Վարդանյանին տենամ, հա։ Դե տես արի մի քիչ զդուցենք ծանոթանանք, ամոթել է ախպեր ջան, մի կդիշի տակ ենք ավլելու, սենց ծանոթ չմնանք։ Հա, ապեր, հեսօր գալիս եմ, հա։ Ադես ինչ համայնք ենք ընգել։ Պարոն Վարդանյան, թույլ կտակ դիմել։ Դիմի։ Պարոն Վարդանյան, ձեզ ինչ բերեմ քաղաքից։ Հետ ինչես հարցերում որ։ Թե ասի, վերում եմ քաղաք մի անգամից բերեմ, էլի։ Ո՞վ է քեզ հարցակման թերթիկ տվել։ Ոչ մեկ էլ չի տվել, պարոն Վարդանյան։ Եթե դուք չտաք, չէ ոչ մեկ չի բերի, ասի արժան շերանժան գնա, հա։ Այ բայց ոնց է լեզուներդ երկար էլ, կտրելու եմ այդ լեզուները։ Հավելի պարոն Վարդանյան, գոնե մի ժամով տվեք։ Կարող եք գիտեք երբ ուզենաք պետք դուրս գաք։ Ոչ մի հարցակման թերթիկ էլ չկա։ Հենա ռոմանին տվել եմ հերիքը էլի։ Բերեք։ Նա համբարձումն ինչ եղավ արա։ Համբարձում։ Եկալ վարուշ։ Երեցի դա։ Դες այդ համբարձումները ասա թող աստեղ բոլորը լվանա։ Աննորմալ։ Յախ կարա։ Արեն ավելի խես թողեն ընջանում։ Դե տենց ավլելով եկա որտե պրծան դել թողեցի։ Արեն դե ասա սրան ինչ եմ հարցում անա, գնա պոլերդ լավա ջուրը տաքասել է։ Լողացի, հա, լողացի։
Ասա կարող է ես չեմ ուզում լողանամ, տո։ Մարդուն ներվան անելու համար մի հատ է։ Վաշ շանի դրսում։ Արագացրեք։ Ես ինչ եք շարվում։ Մշտիկյանը ստուգատես է։ Արագացրեք։ Արագացրեք, շարվեք։ Տղեկ ամեն ինչ նորմալ է, չէ։ Ճիշտ այդպես։ Պարոն լեյտենանտ Վաշտը շարված է ձեր հրամանով։ Կանգնի շարք։ Լսում եմ։ Տղեկ, կարող եմ մեկնումեկիդ մոտնես բան կա, որ թույլատրելի չի։ Վաշտ, գաստ։ Հավասարությունը դեպի, ձախ։ Պարոն փոխգնդապետ, Ջորջ Վաշտը շարված է ձեր հրամանով։ Ծխային փողը մոտիկ չէ։ Մոտս է։ Դու ինձ վրաս garanցված պրոբլեմ չես ծո։ Ազատ։ Ազատ։ Հիմա կստուգենք։ Գրպանների պարունակությունը դատարկում է գլխարկների մեջ։ Գրպաններում ոչ մի բան չմնա։ Ստուգելու եմ։ Ես միայն ուզում եմ իմանալ, թե ով է այդ բանն ասել Բրանդոներին, այդ մասին միայն դուք երկուսով գիտեիք։ Այ մարդ ասա բաժանվեք պրծեք էլի։ Ասում եմ բաժանվեք։ Սիրեք իրար։ Այո, դա ճիշտ ես։ Ես նրան էլ կհարցնեմ։ Չնայած ինձ համար դա Այ, չասա որ հղի ես ինչի չես ասում։ ինքն էր ինձ խնդրել այդ մասին ոչ ոքի չասել։ Դու խափում այ մարդ հղի է, պրոստը չի ուզում ասի։ Դո չէ քեզնից չէ աննորմալ։ Խոան դոնչիտան, պոնչիտային է ուզում։ Դո փողերիդ տեր կայնի, փողերիդ, հեսա գլխիտ են տալու սաղ տանեն ձերիցդ։ Ընգելես են լակոտի խելքին, տո։ Ներվային անում եմ է։ Հետո